Բարև բոլորին, հուսամ լավ եք, ես այսօր ուզում եմ պատասխանել Green Card-ի վերաբերյալ տրվող մի քանի ամենահաճախ հարցերին եւ հույս ունեմ այսպիսով կեզրափակեն Green Card-ի թեման։ Բոլոր նրանք, ովքեր որ լրացնում են, ես խորհուրդ եմ տալիս դիտել իմ նախորդ երկու տեսանյութերը։ Առաջին այն մասին է, թե ինչպես լրացնել Green Card-ը, որոնք են պահանջները, ընդհանրապես ինչպես է process-ը տեղի ունենում, լինքը երևում է ձեր էկրաններին, այնպես որ click արեք եւ նայեք, եւ երկրորդը այն մասին է, թե ինչպես պետք է լրացնել Green Card-ը, ես քայլ առ քայլ թարգմանում եմ ամբողջ application-ը, որպեսզի լրացնելու համար որևէ խնդիր չլինի, նորից լինքը երևում է ձեր էկրաններին։ Ինչպես նաև խորհուրդ եմ տալիս կարդալ մեկնաբանություններ, այնտեղ մարդիկ քննարկում են, հարցերին պատասխանում են, ես ինքս էլ փորձում եմ պատասխանել ինչքան հնարավոր է հարցերին, եթե չեմ պատասխանել, ուրեմն չեմ տեսել այդ մեկնաբանությունները, միշտ չի որ երևում են բոլոր մեկնաբանությունները, այնպես որ կարդացեք պատասխանները, վստահ եմ այնտեղ կլինեն ձեր հարցերի պատասխանները։ Եվ այսքանից հետո ես վստահ եմ ուղղակի լրացնելը պետք է որ խնդիր չլինի։ Բայց եթե այնուամենայնիվ դուք որոշում եք վճարել որևէ մեկին, որպեսզի լրացնի ձեր համար, վստահ եղեք, որ դուք ստանում եք confirmation number-ը, որպեսզի հետո կարողանաք ստուգել, որովհետև առանց դրա ոչինչ չեք կարող անել։ Ուր էլ որ գնում եք, պահանջեք, որ ձեզ տան այդ համարը։ Հիմա մի քանի հարց ընդհանրապես, որոնք մենք քննարկենք այս վիդեոյում եւ հուսամ արդեն ձեր պատասխանները ուրեմն հստակ կլինեն ձեր հարցերի պատասխանները։ Առաջինը, որ երկրի անունից կարող եք դիմել։ Սովորաբար դիմում են այն երկրի անունից, որտեղ որ ծնվել են։ Ծնվել եք Հայաստանում, դիմում եք Հայաստանից, ծնվել եք Ռուսաստանում, դիմում եք Ռուսաստանից եւ այսպես շարունակ։ Եթե դուք ծնվել եք Հայաստանում, բայց ապրում եք Ռուսաստանում, պաշտոնական բոլոր փաստաթղթերում նշված է, որ դիմում եք Հայաստանի անունից։ Դուք կարող եք ուրեմն ընտրել այլ երկիր, որի անունից կարող եք դիմել միայն երկու դեպքում։ Դուք կարող եք ընտրել ձեր ամուսնու ծննդյան երկիրը եւ երկրորդը կարող եք ընտրել այն երկիրը, որտեղ որ ծնվել են ձեր ծնողները, եթե երբ որ դուք ծնվել եք այդ երկրներում ձեր ծնողները չեն ծնվել կամ բնակիչ չեն եղել։ Շատ խարախշտիկ այս ամեն ինչը, բայց ուզում ասի, որ ենթադրենք դուք կարող եք ընտրել Հայաստանը, եթե դուք ծնվել եք մի երկրում, ոչ Հայաստանում եւ ձեր ծնողները այդ ժամանակ այդ երկրի քաղաքացի չեն եղել։ Սա շատ խարախշտիկ է, այդ փաստաթղթերում էլ ինչ որ գրած է, բայց ամեն դեպքում սա է հնարավոր տարբերակները միայն, այնպես որ կարծում եմ, եթե դուք Ռուսաստանի քաղաքացի եք, միևնույնն է պետք է դիմեք որպես Հայաստանի, եթե ծնվել եք Հայաստանում։ Երկրորդը ինչ պահանջներ կան, այս հարցը ես արդեն չգիտեմ քանի անգամ եմ պատասխանել, բայց նորից եմ ասում։ Եթե դուք չունեք ԱՄՆ-ի 12-ամյա կրթության համապատասխան կրթություն, ապա դուք ավտոմատ կորակազրկվեք։ Որն է համապատասխանում Ամերիկայի 12-ամյա կրթությանը։ Եթե դուք ավարտել եք 10-ամյա դպրոցը այն ժամանակ, երբ որ դպրոցը 10-ամյա էր, դա համարվում է 12-ամյա կրթություն։ Եթե դուք չեք ավարտել, ունեք 8-ամյա կրթություն կամ հիմա 12-ամյա դպրոցի շրջանում չեք ավարտել, դուք ավտոմատ որակազրկվում եք ու չեք համապատասխանում պահանջներին։ Միակ բացառությունը այն է, որ եթե դուք ունեք ուրեմն վերջին 5 տարվա ընթացքում 2 տարվա աշխատանքային փորձ, բայց այդ 2 տարվա աշխատանքի համար դուք պետք է ունենաք ուրեմն 2 տարվա training, այսինքն այս էլ է շատ կարևոր, եթե չեք համապատասխանում այս պահանջներին, ավտոմատ որակազրկվում է շատ ցավոք, դրա համար այս հարցին ուշադիր եղեք, դուք կարող եք լրացնել, բայց շահելու դեպքում չեք ստանա, վիզա չի տրվի, եթե չեք համապատասխանում այս պահանջին։ Երկրորդը, երրորդը ավելի ճիշտ կա որևէ տարիք դիմելու համար։ Այս հարցներն են շատ տալիս, տարիք գոյություն չունի, կարող եք դիմել երբ ուզում եք, քանի տարեկանում եք, եթե պահանջին համապատասխանում եք, բայց եթե դուք 16 տարեկան եք եւ չեք համապատասխանում կրթության պահանջներին, ավտոմատ որակազրկվում եք։ Կարող եք լրացնել, բայց ավտոմատ որակազրկվելու եք։ Հետևաբար լրացնելու համար տարիքային սահմանափակում չկա, բայց պետք է պահանջներին համապատասխանեք, եթե չեք համապատասխանում, ավտոմատ որակազրկվում եք։
Եթե 16 տարեկանում ունեք այդ կրթությունը, բնականաբար հանգիստ դիմեք։ Դրա համար միշտ սովորաբար ասում են 18-ից հետո, որպեսզի այդ պահանջները ուրեմն համապատասխան լինի, բայց մի մոռացեք, որ մինչև 21 տարեկան ծնողի հետ կարող եք գալ։ Ուրեմն դուք կարող եք դիմել միայն այն ժամանակահատվածում, երբ որ բաց է պատուհանը լրացնելու համար, ուրիշ որևէ ժամանակահատվածում դիմել չեք կարող։ Յուրաքանչյուր անդամ կարող է դիմել միայն մեկ անգամ։ Եթե դուք լրացնեք մի քանի անգամ, ավտոմատ կորակասրկվեք։ Եթե ինչ-որ մի բան սխալ եք արել, թողեք այդպես գնա, նորից մի արեք, որովհետև ավտոմատ որակասրկվում եք։ Հիմա մյուս հարցը, որ էլի շատ են տալիս, անձնագիր չունեմ, անձնագիրը սպառվում է, մեկ ամսից իմ անձնագիրը վերջանում է եւ այլն, ինչ անեմ։ Դուք պետք է ունենաք օրինական ուժի մեջ մտած անձնագիր, որպեսզի դիմեք։ Ցանկալի չի, որպեսզի ձեր անձնագիրը սպառվի եւ նման խնդիրներ առաջանան, բայց եթե ձեր անձնագիրը սպառվում է, ապա խորհրդատրվում, որպեսզի անպայման պահեք իրաք սերեքսը, որով որ դիմել եք, եւ երբ որ դուք շահեք, դուք արդեն երբ որ ձեր փաստաթղթերը ուղարկեք Kentucky Center, դուք պետք է նաև արդեն բացատրություն ուղարկեք, թե ինչու է ձեր անձնագիրը ուրիշ եւ կցեք ձեր հին անձնագրի, ուրեմն Xerox այնպես որ վստահաբար պահեք դա եւ ունեցեք ձեր մոտ բոլոր տվյալները հին անձնագրի վերաբերյալ ու վստահ եղեք, որ բոլոր նամակագրությունը, ասենք պասպորտի նոր անձնագիր հանելու այդ ամբողջ process-ը ձեր մոտ գրված է, ու դուք կարողանաք բացատրել, թե ինչի նոր անձնագիր ունեք, որովհետև դա շատ կարևոր է, եւ եթե չկարողանաք դա բացել, ելի արդեն խնդիրներ կլինի։ Քանի հոգի կարող է խաղալ տնից։ Ուրեմն դուք եւ ձեր ամուսինը յուրաքանչյուրդ կարող եք առանձին դիմել, այսպիսով ստացվում է, որ մեկ տնից երկու հոգի է դիմում երկու անգամ, եւ դուք բնականաբար լրացնելու եք նույն տվյալները ձեր երեխաների եւ ձեր ամուսնու, բայց կարող եք յուրաքանչյուրդ էլ դիմել մեկական անգամ։ Եթե ձեր ամուսնուն կամ ձեր կինը որևէ մեկը շահում է, ապա բնականաբար ընտանիքին հնարավորություն է ունենում տանելու։ Դուք կարող եք նշել ձեր ամուսնուն կամ կնոջը, եթե օրինական ամուսնացած եք, եթե դուք ամուսնացած չեք օրինական, ապա ինքը օրինական ամուսնություն չի համարվում, այնպես որ վստահ եղեք, որ դուք էլ այդ բոլոր փաստաթղթերը ունեք։ Այսքան է թվում, այլ հիմնական բոլոր հարցերը պատասխանում եմ։ Հիմա ինչ կլինի, եթե դուք կորցնեք ձեր confirmation number-ը, այդ թիվը, որը որ տրվում է, երբ որ դուք լրացնում եք, առաջ երբ որ կորցնում եք, այլևս որևէ ձև չկար են վերականգնելու, բայց արդեն ուրեմն նոր գործիք է ստեղծվել, որը հնարավորություն է տալիս ձեր email-ի միջոցով ձեր թիվը վերականգնել, բայց իհարկե սա չի նշանակում, որ ձեր համարը պետք է կորցնեք, էլի շատ ուշադիր եղեք, որպեսզի հանկարծ չկորցնեք, բայց ամեն դեպքում իմացեք, որ նման հնարավորություն կա։ Եթե դուք շահում եք, իսկ դուք շահելու դեպքում կիմանաք մայիս ամսին, դուք հնարավորություն ունեք ստանալու ձեր green card-ը մինչև մյուս տարվա սեպտեմբերի 30-ը եւ ցավոք սրտի, եթե ինչ-որ պատճառով չեք ստանում, ապա ձեր green card-ը կորում է եւ այն փաստը, որ դուք շահել եք, դա որևէ գարանտիա չի տալիս, որ դուք վիզան անպայման կստանաք, դրա համար կա այդ մեկ տարվա ժամկետը, դեռ մի քիչ էլ ավել, որ դուք դիմեք եւ ամեն ինչ հնարավորինս արագ լինի եւ հույս ունեմ այս COVID-ը էլ այդքան չի դանդաղացնի ու մարդիկ կարողանան ստանալ։ Եվ մեկ հարց էլ, որ էլի շատ են տալիս, եթե ես ստանում եմ իմ green card, ԱՄՆ-ն ինձ տուն տալիս, աշխատանք տալիս է եւ նման ամեն ինչ, ոչինչ էլ չի տալիս, ես շատ եմ իմ վիդեոներում ասում, որ ԱՄՆ-ն շատ հեռու է սոցիալական պետություն լինելուց, եւ այստեղ օգնությունները շատ սահմանափակ թվով են եւ ուղղակի ակնկալվում է, որ բոլորը պետք է աշխատեն եւ կարողանան ապրել, այնպես որ ոչ մի բան էլ ձեզ չի տրվելու եւ դուք պետք է պատրաստ լինեք, որ գալու եք ու ինքնուրույն ամեն ինչ անեք։ Եվ դեռ ավելին, երբ որ դուք դիմում եք ձեր վիզայի,
դուք պետք է ապացուցեք, որ դուք չեք լինելու public charge, այսինքն հարկատուների հաշվին չեք ապրելու, այսինքն այնտեղ երբ որ դուք արդեն դիմում եք վիզայի, դուք պետք է նշեք, որ դուք ունեք հնարավորություն, որպեսզի այստեղ գաք եւ ապրեք մինչեւ աշխատանք գտնելը, գիտեք ուր եք գնում, որտեղ եք ապրելու եւ նման հարցեր ձեզ անպայման տարելու են, դրա համար շատ կարեւոր է այդ ամեն ինչին պատրաստ լինել եւ հանկարծ որևէ դեպքում անգամ կասկածի առիթ չտալ, որ դու գալու եք եւ դիմեք օգնությունների, որովհետեւ ես ձեզ վստահեցնում եմ, դա շատ լուրջ մերժման պատճառ կհանդիսանա։ Ինձ թվում է այսքանը ես արդեն բոլոր հարցերին պատասխանել եմ, դուք էլ ուշադիր կարդացեք մեկնաբանությունները, այնտեղ մի քանի ակտիվ մասնակիցներ կան, որ բոլոր հարցերին շատ լավ ու շատ արագ պատասխանում են, ինչի համար շատ շնորհակալ եմ եւ հուսամ կկարողանաք արդեն ամեն ինչ ինքնուրույն լրացնել ու էլ հարցերի պակաս չի լինի, ես ձեզ հաջողություն եմ մաղթում եւ հուսամ ամեն ինչ լավ կլինի, կհանդիպենք։